Եթե սիրում եք կարտոֆիլ, ապա այս ուտեստը հաստատ ձեզ դուր կգա, որովհետև այն խրթխրթան է, համեղ է, պատրաստվում է շատ հեշտ։ Պատրաստելու համար մեզ ընդամենը հարկավոր է կարտոֆիլ։ Կարտոֆիլը կտրատում ենք կլոր, այն պետք է հնարավորինս բարակ կտրատել։ Հիմա սկսում ենք համեմելը։ Կարտոֆիլի վրա լցնում ենք ալյուրը, աղը, ցիտրոնը, օրեգանոն, սև պղպեղը, կարմիր քաղցր եւ կծու պղպեղները եւ լավ խառնում ենք, այնքան որ համեմունքները լավ տարածվեն, սիրելիներս։ Թավայի մեջ լցնում ենք բուսայուղը, ապա հերթականությամբ շարում ենք կարտոֆիլը։ Վերջում լավ սեղմում ենք, վրան լցնում ենք կրկին բուսայուղ, ծածկում ենք կափարիչով եւ թողնում այդպես, որպեսզի այն կարմրի։ Հիմա բուսայուղը քամում ենք։ Այնուհետև վրան դնում ենք որևիցե մի աման եւ շրջում ենք։ Թավայի մեջ լցնում ենք կրկին նույն բուսայուղը, այնուհետև այնտեղ ենք ուղարկում հաջորդ կողմի վրա նույն կարտոֆիլը, որպեսզի այն երկու կողմից էլ լավ կարմրի։ Ամենավերջում վրան շաղ ենք տալիս համեմը։ Ահա այն պատրաստ է, ասեմ, որ սիրելիներս շատ համեղ էր, վրայի շերտը ստացվում է խրթխրթան, իսկ ներսը շատ փափուկ։ Վայ չուտողին։ Ինչպես նշեցի, այս ուտեստը հատկապես դուր կգա նրանց, ովքեր շատ են սիրում կարտոֆիլ։ Եթե հավանեցիք բաղադրատոմսը, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի դիտեք իմ բոլոր տեսանյութերը, հավանեք, տարածեք եւ մեկնաբանեք։ Առայժմս կհանդիպենք հաջորդ բաղադրատոմսով։